ձեզ ներկայացնեմ Միքայելյան հիվանդանոցի լաբորատորիան։ Մեր լաբորատորիան ահագին հագեցվածություն ունի, գործում է 24 ժամ, աշխատում է շուրջօրյա։ Լաբորատորիան իր մեջ պարունակում է մի քանի հատված, հա, հագեցված է բակ լաբորատորիան, որը էլի նույնպես գործում է շուրջօրյա, կլինիկական լաբորատորիան, բնականաբիոքիմիական և իմունոլոգիական լաբորատորիան։ Բոլոր հետազոտությունները ամբողջ օրը կատարվում են լաբորատորիայում։ Հանդիսանում եմ նաև Երևանի պետական բժշկական համալսարանի բազա, լաբորատոր, կլինիկական լաբորատոր ախտորոշման մասնագետների համար։ Ռեկան ունեն մենք մեծ քանակի հոսք թե վերապատրաստվող բժշկների, թե արդինատորների, քանի որ բոլորդ գիտեք, որ մեր նաև բազան, լաբորատոր ախտորոշման ամբիոնի գտնվում է Էլի Միքայելյանի ինստիտուտում։ Լաբորատորիան կարողանում է սպասարկել նաև պետպատվերով հետազոտությունները կարողանում անել, կարողանում է անել ապահովագրական աշխատանքներ, հետազոտություններ, այսինքն եթե ապահովագրությունից կան այդ հուլտվությունները։ Սարքավորումները վերջի սերնդի են, ունենք բիոքիմիական անալիզատոր, հա, որը որ միաժ ժամանակ կարող է անել մեծ քանակի հետազոտություններ, նույնիսկ ունենք երկու վերջի սերնդի բիոքիմիական անալիզատորներ, ունենք արյան ընդհանուր անալիզատորներ, որոնք կարող են միանգամից 20 ցուցանիշները, պարամետրերը արյունում տեսնել, նաև ունենք հնարավորություն, հա, հագեցված ենք այնպիսի մասնագետներով, որ չենք սահմանափակվում միայն անալիզատորի հետազոտություններով, այլ դրանից հետո կարողանում ենք նայել բնականաբար պրյամոյ միկրոսկոպիայի։ Իմունոլոգիական սարքավորում ունենք էլի վերջի սերնդի, որով կարողանում ենք անենք լայնածավալ հետազոտություններ, հորմոններ, հակամարմիններ, վերջի սերնդի ավտոմատ, նույնիսկ ոչ թե պոլուավտոմատ կագուլոմետր, հա, որը որ թույլ է տալի շատ արագ որոշել ամբողջ կագուլոգրաման և արագ տալ հնարավորություն տալի արագ պատասխանի։ Լաբորատորիան հագեցված է լաբորատոր բժշկներով, ունենք մանրեաբան, բնականակլինիկական բժշկներ, բիոքիմիական մասնագետներ, սերոլոգիական բժշկներ, որոնք հետազոտվեք միայն պրոֆիլակտիկ, հնարավորինս եղեք առողջ։